Մեքենայով այս վերջի օրերը բարձրախոսները տեղափոխում էին ազատության հրապարակ այդ հանրավակների համար, քանի որ հարամյակն առանց ռեժիմի շարժման ժամանակ ես շատ ակտիվ մասնակից եմ եղել, 14 թվականի նոյեմբերին էլի մի քիչ ներքև արել էին մեքենայից երկու ակերը, ու իրանք շատ լավ գիտեն այս մեքենան, բայց երևի երեք կոնկրետ հետևել են, եկել են, տեսել են, որ մեքենան ստեղ է։ Երեկոյան ժամը 11:30 կոմերը մենք տարանք, պահեստավորեցինք բարձրախոսները, մեքենան բերեցի, ստե կանգնացրեցի ու գնացի սենց տուն, սա իմ խանութն է, ստեղ եմ մնում, էլի ստեղ էլ հատուկ տեղ ունեմ մնալու, ստեղ եմ մնում։ Առավոտյան ժամը 10-ի կոմերը, որ դուրս եկա, տեսա 4 ակերն էլ ծակած են, նստած են, որ ուշադիր հետ զննեցի, տեսա մեքենաները հատուկ գործիքով կամ դանակա կամ ինչ-որ մի հատ սուր տենց բանով 4-ն էլ ծակած են, քանի որ այս ամեն ինչի հետ կապված է ակցիաները, այդ հանրահավաքների հետ կապված այդ ակտիվ մասնակցություն ունենք, ինձ թվում է ես համոզված եմ, որ հատուկ դրամար են արել, որ զգուշացնեն, որ հեռու մնացեք այդ ձևի բաներից, կարանք ավելի վնաստանք, էլի ինձ թվում է նախնական ինչ-որ զգուշացում է եղել։ Տղաներից, մեր տղաներից մեկի ավտոն էլ արգրավել են, տարել են ոստիկանության տուգանային հրապարակ են կանգնացրել, մի դրա համար մենք իմ մեքենայով ենք այդ գործողությունն անում, մեր նույնն էլ իմ հետ են զգուշացնում, որ հեռու մնամ այդ ամենիցից։